Ստամբուլի Թաքսիմ հրապարակից մինչև Հայաստան, եվրոպական և թուրքական մարդու իրավունքների պաշտպանության համար պայքարող ՀԿ-ների ներկայացուցիչները Երևանում են։ Հայկական բարեգործական ընդհանուր միության Եվրոպայի մասնաճյուղի հետ նրանք արդեն երրորդ տարին Ստամբուլում իրականացնում են հայոց ցեղասպանության ճանաչման ու դատապարտման միջոցառումներ։ Այս տարի ապրիլի 24-ին Ստամբուլի հրապարակներն ավելի բազմամարդ են եղել։ Միջոցառումների իրականացմանը նույնիսկ չի խանգարել Գալիպոլիի ճակատամարտի հիշատակման օրը, որը Թուրքիայի կառավարության որոշմամբ այս տարի նշվում էր ապրիլի 24-ին։ Տարեց տարի Թուրքիայում ավելի մեծ թվով մարդիկ են բարձրաձայնում հայոց ցեղասպանության թեման, կոչանելով ընդունել այն։ Ապրիլի 24-ին Թուրքիայում իրականացրած մեր միջոցառումները համերաշխության ուղված քարոզարշավ էին։ Պայքարել ժխտողականության դեմ նշանակում է պայքարել ռասիզմի, հետևաբար նաև ավելի հավասար ու արդար հասարակության ստեղծման համար։ Դուրդե, որ թարգմանաբար նշանակում է կանգար, թուրքական կազմակերպություն է, ստեղծվել է հրանդինքի սպանությունից հետո։ Հայոց ցեղասպանության ճանաչման հարցը ՀԿ-ի առաջնային խնդիրներից մեկն է։ Նրանք թուրքական կառավարությունից պահանջում են ճանաչել ցեղասպանությունը, ներողություն խնդրել հայերից և կատարել նրանց պահանջները։ Ցեղասպանության ընդունումը երկարատև գործընթացի սկիզբն է, այնուհետև հիմնովին պետք է փոխել թուրք հասարակության գիտակցությունը։ Հենց դրան են միտված մեր կազմակերպած միջոցառումները։ Ամիսներ շարունակ պատրաստվում էինք դրանց։ Միջոցառումների իրականացման գործում մեզ օգնեցին Հայկական բարեգործական ընդհանուր միության Եվրոպայի մասնաճյուղն ու եվրոպական կառույցները։ Դուրդե կազմակերպության ներկայացուցիչի խոսքով Թուրքիայում չնայած շարունակվում է մերժման քաղաքականությունը, այնուամենայնիվ ամեն տարի իրականացվող միջոցառումներին ավելի մեծ թվով մարդիկ են մասնակցում՝ հայեր, թուրքեր, քրդեր։ Գար Արամյան, Արմեն Շահոյան, Արմնյուզ։